Վեգայի մուտքի մոտ այսօրերին մեծ հերթեր է։ Բոլորը շտապում են վարկյան առաջ իրենց անունով կտրոնը գցել լոտոտրոնի մեջ։ Մալազիայի Վեգա հիպերմարկետում տեղի ունեցավ հերթական Mercedes ավտոմեքենայի խաղարկությունը։ Լոտոտրոնը փակված է, խաղարկությունը սկսված։ Խաղարկեցին նաև 100 այլ նվերներ, պլանշետներ, հանրահայտ Վեգա տրանսֆորմեր սեղաններ, չիր պատրաստող սարքեր, հեռուստացույց և կենցաղային տեխնիկայի հավաքածուներ։ Գլխավոր մրցանակն էլ Mercedes-Benz ավտոմեքենան է։ Խաղարկության տոմս ստացել էին բոլոր նրանք, ովքեր Երևանի Վեգա սրահներից գնել էին տեխնիկա, կահույք, հեծանիվ, գործիքներ, խաղալիք կամ տնային այլ պարագաներ։ Բոլոր մրցանակները իրեն շահողներին հանձնելուց հետո վերջապես լոտոտրոնից անում են գլխավոր մրցանակակրի անունը։ Նա Վեգա խանութ սրահից կհեռանա ավտոմեքենայով։ Մի քանի օր առաջ մայրիկիս ծնուններ նվեր են իրան գնել պլանշետ խանութից, կատրոնը տվեցին, այսօր աղջկաս հետ եկանք, գցեցին և մնացածը արդեն գիտեք։ Կահույքի բաժնում գործող ավանդական դարձած փոխանակիր հինը նորով ակցիան այսուհետ գործում է նաև սմարթֆոնների բաժնում։ Այսինքն, հանձնելով ձեր հին բջջային հեռախոսը կամ սմարթֆոնը, կարող եք ստանալ մինչև 50% զեղչ նորը ձեռք բերելու դեպքում։ Հերթական ավտոմեքենան խաղարկվի սեպտեմբերի 21-ին Գյումրիի Վեգա հիպերմարկետում, իսկ Երևանում հերթական խաղարկությունը տեղի կունենա սեպտեմբերի 25-ին։ Խաղարկությունների մասին մանրամասն ինֆորմացիան ներկայացված է Վեգա պաշտոնական կայքի էջում և Վեգա Ֆեյսբուքյան էջում։ Աղվան Ասոյան, Խաչատուրի Եսայան, ժամը լրատվական։